Gyerek olyan da szerint krakosznek, újjas krakosznek. Gyerek han sárcsát vahetszélem, harcaszélem vahetszélem. Uha kicsik ideink úrinek, gondszálnénk, orrátszénk, hatán is szvapnál. Uha kicsik idem, ez már vasszisztjön, lav hangamant ne csinál. Հետ լավ բան չի, հետ լավ բան չի։ 10-րդ օրն է, փողոց դուրս չեն կարողանում գալ։ Ուր ժամի փողոցով անցնելուց այդ սնայպերները իրանց այդ հագուստով մարդկանց երեխաների մեջ շատ վախ են առաջացնում։ Չմտածելով, որ բնակիչ են, մեկը կհասկանա, մյուսը չի հասկանա, այսպես ամբողջովին սև դեմքները փակած։ Մայր ձերբանք էլի, սաղտեղներ մնացել էր էսի։ Խորդ կտան, որ հանձնվեն, վերջ պրտավեն է, ուրիշ բան չկասեն, դուժում է ժողովուրդը, մեղք ենք, մեղք։ Հանձնվեն, որովհետև սխալ են, թե հանձնվեն, որովհետև… Չէ, ես իրան սխալ ու ճիշտը չգիտեն, կարող է և իրանք են ճիշտ, ես բան չունեմ ասելու, մի բան գիտեմ, որ արել են, ոնց է մեր չի, էլի մեր հայերն են, էլի մեր օնք են, ուրիշ մարդիկ չեն։ Բայց դա սեն չէ, ուրիշ ձևի ենքամ ձևեր կա, ծապեն իրար սպանեն ինչա։ Կրակուսներ եղել են երեկ երեկույան, շատ, մենք ահաբեկված ենք այդ կրակուսներից, անձամբ ես շատ եմ վախենում և մտահոգված եմ շատ, և մեր զինյալների, Պավլիկ և մնացածներ, Արայիկ, ես չգիտեմ, անունները մեկ առ մեկ չեմ կարող թվարկել, մտահոգված ենք և նրանց համար, և մեր ոստիկանության համար, ոչ մի կողմից չէի ուզենա, որ արունահեղություն լիներ, նրանք էլ են մեր ոստիկաններն էլ, ահաբեկիչ, որ ասում են, նրանք ահաբեկիչ չեն, նրանք ճանապարհ անցած մեր հայ իսկական զինվորներն են։ Բանակցություններ ես որպես այդպիսին չեմ տեսել։ Բանակցություն նշանակում է, նստեն սեղանի շուրջ խոսեն, իսկ երևի ղեկավարությունը պատրից վեր է համարում դա։ Ընդդիմությունից ես շատ դժգոհ եմ, եթե հանկարծ ցույց լինի մի օր, այս սա խաղաղվելուց հետո, որպես ընդդիմություն ցույց կազմակերպեն, ես կգնամ և շատ գեղեցիկ կասեմ, ուր էիք այս ժամանակ։ Այս թող ու բողի ժամանակ կարծես, թե հոտը մնացել էր առանց հովիվ, այդպես չի կարելի։ Եվ աթորը նվեր չեն ստանում, եթե ուզում էին պայքարեին ժողովրդի համար, եթե իրանց աթորը նվեր չեն տալիս, պիտի ժողովրդի հետ պայքարեին, պարզապես դուրս գային պայքարի, այդ պայքարը, այդ ժողովրդի ցասումը չթողնեին մեռներ, հանգչեր այդ ցասումը, պիտի իսկական ղեկավար էին իրանք, բայց ես այդ ղեկավար չեմ տեսնում։ Ժողովուրդ ուղղակի իրանց ցասումը արտահայտում են ամեն մեկը մի ձևով։